Ցավակցական ուղերձ։ Շահումյան հասարակական կազմակերպությունը խորը ցավով տեղեկացավ պատմական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, Ինֆորմացիայի միջազգային ակադեմիայի ակադեմիկոս Վլադիմիր Պետրոսյանի մահվան մասին։ Հայ գիտական և մտավոր հանրությունը կրեց ծանր ու անդառնալի կորուստ։ Պրոֆեսոր Պետրոսյանը իր բազմամյա գիտական գործունեությամբ նշանավոր հետք է թողել պատմագիտության ոլորտում, առանձնանալով սկզբունքային դիրքորոշմամբ, պատմական ճշմարտության հանդեպ անզիջում հավատարմությամբ և ազգային պատասխանատվության բարձր գիտակցությամբ։ Վլադիմիր Պետրոսյանը ոչ միայն խոշոր գիտնական էր, այլև սկզբունքային մտավորական ու նվիրյալ հայրենասեր, ով իր խոսքով և գործով զգուշացնում էր պատմական դասերի մոռացության վտանգների մասին և հորդորում հավատարիմ մնալ ազգային արժեքներին ու ճշմարտությանը։ Նրա հիմնարար աշխատությունները կարևոր ներդրում են Հայոց ցեղասպանության գիտական ուսումնասիրման, ժխտողականության դեմ պայքարի և պատմական արդարության պաշտպանության գործում։ Շահումյան մշակութային հասարակական կազմակերպությունը մեծ պատիվ է համարում, որ արժանացել է պրոֆեսոր Վլադիմիր Պետրոսյանի հետ գիտական ու գաղափարական համագործակցության և խորին երախտագիտությամբ է հիշելու նրա ավանդած մտավոր ժառանգությունն ու մարդկային կերպարը։ Հարկ ենք համարում նշել, որ մեր սիրելի պրոֆեսորը հանդիսանում էր Շահումյան հասարակական կազմակերպության պատվո անդամ։ Մեր անկեղծ ցավակցությունն ենք հայտնում նրա ընտանիքին, հարազատներին, գաղափարակից ընկերներին և ողջ գիտական հանրությանը այս ծանր կորստի կապակցությամբ։ Թող լուսավոր լինի նրա հիշատակը, իսկ նրա գիտական ժառանգությունը հարատև և ծառայող հայ ժողովրդի ու մարդկության արդար դատին։